խանասային հետո այդ մարտիկը Գոնսալեսը Պրագայում է, Ռոդրիգեսը, այսպես ասած, Մոսկվայում քաղաքական ապաստան։ Հայաստանի անվտանգության Զուգահեռ հարցեր տալիս, ախր չեմ լսում։ Նախաքննական Մարինե, դուք վաղուց հայտարել եք Արամ Հարությունյանի մասին։ Ինչպես եղավ, որ նա այդպես օրավ։ Որովհետև падգամավորի կարգավիճակը օգտագործեց եւ տեսադարձի շկորավ, քանի դեռ падգամավորական անձեռնմխելիությունից նա զրկված չէր, որևէ մեկը նրա նկատմամբ որևէ լծակ չուներ։ Միհան Պողոսյանի մասին են ասում, վաղուց գիտեն։ Միհան Պողոսյանն էլ նույնպես падգամավորական անձեռնմխելիությունից օգտվելով դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից, ինչ կա այդտեղ զարմանալի։ Եթե նրանց падգամավորական անձեռնմխելիության պայմաններում ձերբակալեին, հիմա դուք բոլորդ պիտի ասեիք, բա ուր մնաց օրենքը, բա ուր մնաց օրինականությունը, բա ուր մնաց օրենքի գերակայությունը, ճիշտ է։ Բայց ուր պիտի փախնեն, Հայաստան երկրագունդը փոքր է։ Բավարարչապետ, դուք անվտանգության խնդիր չեք տեսնում, տեսեք, Հայաստանի պաշտպանության նախին նախարարը դրսում է, դահակապետը դրսում է, երկուսն էլ բարձրաստիճան սպաներ են և կարևոր պաշտոններ են զբաղեցրել, դուք Հայաստանի անվտանգության… Դահակապետը այն բանի հարաբերական է, դրսում է, թե ներսում է։ Եթե Ռուսաստանը քաղաքական ապաստան տա, ինչ կասեք։ Եթե հարցերին ես կցանկանայի պատասխանել։ Ինչ առումով։ Հայաստանի պաշտպանության նախարարը։ Տեսեք, Հայաստանի պաշտպանության նախարարը նախկին, ինչքան գիտեմ, նաև Ռուսաստանի քաղաքացի է։ Եվ մենք պետք է այս իրավիճակի հետ հաշվի նստենք։ Մենք այսօր իրավիճակ ունենք, երբ որ օտար երկրապետությունը մեր քաղաքացուն հանցագործության մեջ մեղադրում է, բայց մենք մեր օրենսդրության բերումով չենք կարող այդ քաղաքացուն արտա հանձնել, որովհետև դա մեր սահմանադրությամբ և մեր օրենսդրությանը հակասում է։ Եթե օրենսդրությունը թույլ տա, ես չեմ ուզում այդտեղ այլ ենթատեքստեր տեսնել, որովհետև ի վերջո ցանկացած պետություն իր քաղաքացուն կներեք, հիմա մենք, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց մենք գիտենք, բացահայտորեն հանցագործ մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, որը օտար երկրապետության կողմից հետախուզվում է և ակնկալում է, որ մենք հանձնենք, բայց այդ մարդում մենք չենք կարողանում հանձնենք միայն այն բանի բերումը, որ ինքը ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Ինքը ակնհայտ հանցագործ է, ինքն էլ ասում, որ ինքը հանցագործ է, բոլորն են ասում, որ ինքը հանցագործ է, ոչ մեկի համար գաղտնի չի, որ ինքը հանցագործ է, բայց մենք հիմա այդ հարցը չենք կարողանում լուծել։ Հիմա ասենք ենթադրենք, օրինակ բանը Չեխիան մեզ մեղադրի, որ մենք իրանց անվտանգության սպառնալիք ենք ստեղծում։ Հիմա Ռուսաստանը ըստ ձեզ կարտահանձնի բանակցություններ կան, և եթե չարտահանձնի ու ապաստան տա, ինչպիսին կլինի գնահատականը։ Գիտեք, ես Աստծո եթեով հարցերին չեմ պատասխանում։